Votaiki Marzi Bnakich Nirana Snaferma Yum Tevakan Jamanak Ashhatankain Trafficking-i Yentharkel 3 Knoch Yev 1 Anchapas Yerekhayi 38-amia tghamart oktvelov khagakhatsineri ashhatank yev sepakan katsaran chunenalu hangamanknerits verchineris aracharkel e iren patkanogh garni hamaynkum tegakayvats anasnafermayum katarel ktvoruhu ashhatank chhstaketsnelov varchatrutyan paymannere zhamanaki entatskum khagakhatsinerin partadrel e zbaghvel anasnagomi ayl ashhatanknerov inchi dimatsi yevs khostatsel e varchatrutyun sakayn khagakhatsinere voch miayn chen varchatrvel aylev oktvelov 38-amia tghamartum patkanogh Materialul խանութից կուտակել են տարբեր չափերի պարտքեր. Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում իրականացված քնչական եւ վարութային մեծածավալ գործողությունների արդյունքում ձեռք բերված փաստական տվյալներով հիմնավորվել է, որ 38-ամյա տղամարդը սոցիալապես անապահով 3 կանանց եւ 1 անչափահաս երեխայի ենթարկել է աշխատանքային տրաֆիկինգի։ Գառնի համայնքում տեղակայված իրանասնաֆերմայում ստիպել կատարել կտվորուհու աշխատանք, խոստանալով վարձատրել աշխատանքի դիմաց։ Աշխատանքները կատարել Ելու համար կանանցից մեկն իր մանկահասակ երեխայի հետ 18 թվականից, իսկ մայրը եւ դուստրը իրենց անչափահաս ու մանկահասակ երեխայի հետ 2023 թվականի հունվարից տեղափոխվել ու բնակվել են Հիշյալ անասնաֆերմայի տարածքում գտնվող քարե շինությունում, որը զուրկ է եղել կենցաղային տարրական պայմաններից։ Կանայք հույս ունենալով, որ այդ աշխատանքի համար կվարձատրվեն ընդհանրապես վարձատրվող գումարի չափով, այսինքն ամսական 1 գլուխ կով կթելու դիմաց առնվազն 5000 դրամ, համաձայնել են տղամարդու առաջարկին։ Սակայն տևական ժամանակ աշխատանքներ իրականացնելուց հետո կանայք 38-ամյա տղամարդու կողմից այդպես էլ չվարձատրվեցին։ Ուժողները հիմնականում հանդիսանում են սոցիալապես անապահով խոցերի խմբի ներկայացուցիչներ։ Իմ կողմից նշված ընտանիքի անդամները գտնվել են ծանր սոցիալական պայմաններում, չեն ունեցել հաստատուն աղբյուրից, մշտապես որոշակի քանակությամբ ստացվող եկամուտ, մասնագիտություն չեն ունեցել, կրթություն չեն ունեցել ու համաձայնվել են անասնաֆերմայում աշխատել, մայրու աղջկա մասին է խոսքը, որպես կտվորուհի։ Մյուս դեպքում չափահաս ուժողի մասին է խոսքը, բացի իմ նշած այդ խոցելի համարվող հատկանիշներից, նաև նախկինում հանդիսացել է տվյալ անձնավորությունը, նախկինում հանդիսացել է անկատան սան, չի ունեցել որևէ հարազատ, բարեկամ, նույնիսկ տանիք ապրելու տեղ չի ունեցել։ Վերջին դեպքում դուժողը նույն ֆերմայում սկզբում որպես կտվորուհի ներգրաված է եղել, աշխատել է ավելի քան 4 տարի, շուրջ 4 տարի ժամանակ, բայց սկզբնական շրջանում բացի կտվորուհու աշխատանքից նաև կատարել է անասնաֆերմայի հետ կապված այլ աշխատանք։ Երկրորդ դրվագով ընտանիքի մասին է խոսքը, ելի շուրջ 6 ամսվա աշխատանքի մասին է խոսքը, որպես սկզբում մայրու աղջիկը պետք է աշխատեին կտվորուհի նա որոշակի նախնական պայմանավորվածությամբ գործատուի մեղադրյալի հետ, տվյալ դեպքում առաջարկվել է որոշակի գումարի դիմաց նաև կատարել այլ լրացուցիչ աշխատանք, օրինակ անասնագոմի մաքրման աշխատանքներ, կաթի տարաների լվացման աշխատանքներ, ասենք մանր երաժշտավոր անասունների մորթին օգնելու կամ բուրդը խոզելուն օգնելու աշխատանքներ, դաշտից վերադարձող անասուններին պահելու, հետո գոմ տեղափոխելու աշխատանքներ, այսպիսի աշխատանքներ ու սկզբնական պայմանավորվածության համաձայն մեղադրյալը անասնաֆերմայի տերը ներկայացրել, թե բացի կտվորուհու աշխատանքից այդ մնացած աշխատանքները ևս իր բառերով ասեմ փող արժեն, այսինքն վարձատրվելու եք։ Նրանց համար անհրաժեշտ ծննդամթերքը 38-ամյա տղամարդն առաջարկել է ձեռք բերել իրեն պատկանող խանութից անկանխիկ եղանակով։ Ձեռք բերված ապրանքների վերաբերյալ նշումներ կատարելուց հետո նրանց աշխատած գումարի հետ հաշվարկ կատարելու խոստումով փաստացի ստացվել է այնպես, որ կանայք օգտվելով տղամարդուն պատկանող խանութից ուտակել են պարտքեր, որոնք չէին էլ կարող վերադարձնել չվարձատրվելու պատճառով։ Ամբողջ 4 տարիների ընթացքում տվյալ անձին որպես, այսպես ասենք, աշխատանքի դիմաց գումարի վարձատրության տեսքով տրամադրվել է կամ տրվել է մեղադրյալի կողմից մոտավորապես 30,000 դրամ, իսկ մյուս դեպքում, ընտանիքի դեպքում, որ նշեցի, որ շուրջ 6 ամիս աշխատել է ֆերմայում, մոտ 20,000 դրամի։
Iarke es paragaiu megadelu pacharabanutyunere nerkayasel Vavitov, vor batsi vartsatrutyunits kankhik gumar tramadreluts, espes aseng, noin tujoghnere oktvel en iren patkanogh gyughum gtnvogh materayin khanutits. Iarke da evs dartsel e knutyan ararka u parzvel e vor inchpes portser arvum nerkayasnel te Oinac, care te pavoresc să stai sfârșitul, vor materia în hauntiți octavele în anhatuiți, baiți, ne-am sversat aparan crede, arca suța cum ne-a arvat în ierele. Ai simțit amen or, neșvat în ierele, te inci aparan când versi, lui inci gumari ceapov, prostari e va avea așa tați tu joi. Arhi gumare, asta identic comiț, miradiali comiț, gata arvat hașfartneri, cazmele, ierc milionii țavel de ram gumare. Mi փոքր ավել 2 միլիոնից, իսկ երկրորդ դեպքում, ընտանիքի դեպքում մոտ 400.000, 500.000 դրամ բարդքի գումարը. Այսինքն հաստատվել է նաև քննությամբ, որ վերցրած ապրանքների, նրանց նախատեսվող կամ վճարման ենթակա գումարների, այսպես ասենք աշխատավարձի վերաբերյալ որևէ հաշվարկ չի կատարվել, անորոշության մեջ է պահել տուժողներին. Որ անընդհատ այդ հաշվարկ կատելու պահանջը, որ փորձել են ներկայացնել տուժողները, հետաձգվել է Մեղադյանի կողմից տարբեր պատճառաբանություններով։ Ու այդ անորոշությունը ևս նպաստել է այդ շահագործման տևականությանը։ Հանկատանս սան հանդիսացած տուժողի դեպքում որոշակի կարճ ժամանակ անց նույն այդ տուժողի անվան տակ որպես պարտք սկսել է հաշվարվել Noi fermaim աշխատող, մեկ այլ անձի, արդեն արական սերի, հիշում եք, որ ասեցի իրական սերի ներկայացուցիչ դուժո, արական սերի ներկայացուցիչի վերցրած, նույն խանութից վերցրած ապրանքների գումարը. Բնականաբար ենթադրում ենք, որ դուժողը ամուսին չի ունեցել, իսկ այդ արական սերի ներկայացուցիչը, որը որ քրեական վարույթով որ քրեական վարույթով ներկայացվում էր նույն աշխատողների կողմից որպես մեղադրյալի տան տղա, այսպես ասենք, իրենց բարերով ասենք, որպեսզի ավելի հասկանալի լինի, առաջարկվել է մեղադրյալի կողմից, որ այդ տղայի հետ ամուսնացի, ապրեք իրար հետ, հետո ընտանիքը կկազմեք, իր վերսած ապրանքներն էլ, խանութից պարտքը վերսած ապրանքներն էլ, մի ընտանիք եք սենց ասած, մի ընդհանուրի տեղագնում թող քո անվան տակ կրվի։ Քննության պարզվել է նաև, որ աշխատանքի հետ կապված դժգոհություններ ունենալու պատճառով 38-ամյա տղամարդը կանանց նկատմամբ կիրառել է բռնություն։ Ձերքերով ու ոտքերով, ինչպես նաև անասնագոմի մաքրման համար նախատեսված երկաթյա գործիքով հարվածներ է հասցրել նրանց մարմնի տարբեր մասերին։ Նրանց հասցեին հնչեցրել բռնություն կիրառելու սպառնալիքներ ու հայհոյանքներ։ Բացի այդ, 38-ամյա տղամարդը երեխային տրաֆիկինգի ենթարկելու նույն դիտավորությամբ պահանջել է, որ 2023 թվականի հունվարից իր կողմից արդեն շահագործման վիճակում գտնվող ընտանիքի 9-ամյա երեխան նույն տարվա փետրվարից յուրաքանչյուր օր արթնանա առավոտյան ժամը 7-ին անասնաֆերմայում որպես կթվորուհի աշխատող անձի 14-ամյա որդու հետ օգնի պահել խոշոր եղջերավոր անասունների հոտը։ 9-ամյա երեխան մինչև հունվարի 7-ը անձրևոտ և ցուրտ օրերին հիշալ անձանց հետ խոշոր եղջերավոր անասունների հոտը տարել է անասնաֆերմայից մոտ 2 կիլոմետր հեռավոր վրա գտնվող դաշտ, որտեղ մինչև ժամը 17:00 մնացել և օգնել է կազմակերպել կենդանիների արածելը, իսկ երեկոյան նրանց տեղափոխել անասնագոմ։ Առավոտվանից մինչև ուշ երեկո գտնվել է դաշտում, բնականաբար դպրոց չի հաճախել այդ երեխան մեր կողմից և նաև պատան մարմինների ուշադրությունն հարավիրվել այդ հանգամանքի վերաբերյալ։ Բացի այն, որ անասուններին արդեն դաշտից տեղափոխել են անասնագոմ, դրանից հետո արդեն կրկին մեղադրյալի, այսպես ասենք, արդեն սպառնալիքների կամ բռնության ենթարկելու կոնկրետ փաստեր ունենք մենք, ազդեցության տակ պարտադրվել է երեխային կատարել նաև գոմի մաքրման աշխատանք, օրինակ այլ կենդանիներին խոզերին կերակրելու աշխատանք։ Նաև երեխան այսպեսի բան էր պատմում, որ խոստացել էր ինձ ամսական 10,000 դրամ գումար տալ, բայց ասեց, էդ էլ չի տվել, որ երեխայի նկատմամբ կիրառվել նաև
մեռնություն, մեղադրյալը ժամատեց ալաց այդ ոսկորի մասը դուրս ցցած, հարվածել է երեխայի գլխին։ Կանայք շահագործման վիճակից դուրս գալ կարողացել են միայն այն ժամանակ, երբ շահագործման ենթարկված կանանցից մեկի դուստրը ոստիկաններին ահազանգել է իր մոտ գտնված մեկ այլ բջջային հեռախոսակարտով, որի առկայությունը թաքցրել էր 38-ամյա տղամարդուց։ Նախաքննությունն ավարտվել է, քրեական վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան։